Բարի երեկո բոլորին, կասկածելի երեկոն է այսօր կրկին եթերում։ Մի անգամ մնացել եմ ջրային ատրակցիոնի խողովակի մեջ։ Ես ինքս մնացել եմ այդ խողովակի մեջ։ Ինձ Փարիզում ձերբակալել են սագին ապտակելու համար։ Իսկ ո՞նց ես ապտակել, սենց ներսով թե դրսով։ Այս դրսով ինքը, որտեւ էս դրսովը թուլափայն է։ Բանակում ծառայելու տարիներին հաճախ երգում էի, որ գումարտակի հրամանատարը քնի։ Գևորին ճանաչելով, մտածում եմ, պիտի սա նորմալ ծառայած լինի։ Երբ կանցնի ձմեռը, այսենց երգում էի, հենց քնում էի։ Գևոր ջան, մինչև Էրիկ անունով հայտնի դառնալը, իմ բեմական անունն էր Քեթ։ Մի հատ որ խնդրեմ, այդ խմբի կատարումներից մեկը ինչ կար, որն էր ձեր մեխը։ Դա մի բրունդիցա դախաշեն, խոմիցի մի խوارխար մերատո մի մատովեսի, խوارուլի դատովե, ասե դու դազվիկնեբի, դու չեմ թանարիկնեբի, ու ինչ որ տենց շարունակություններ։ Քեթ։ Այ, այ, ինչ լավ է դուր։ Կասկածելի երեկո, նոր եթերաշրջան, այսօր Արմենիա Պրեմիումի եթերում։